Հայաստանի արչև ծառացած մարտահրավերներին էր նվիրված Վաշինգտոնում ռազմավարական և միջազգային հետազոտությունների անվանի կենտրոնում անցած քննարկումը։ Մարտահրավերներից կարևորագույնը Ղարաբաղյան հակամարտության կարգավորումն է, համաձայնեցին ամերիկյան փորձագետները։ Ուդրո Ուիլսոնի կենտրոնի վերլուծաբան Քենեթ Յալովիցի խոսքով, մինչև հակամարտության վերջնական կարգավորում Հայաստանն ու Ադրբեջանը չեն կարողանալու իրագործել սեփական ներուժը։ Անընդհատ պատերազմի շեմին գտնվելու փաստը պատրվակ է դառնում ղեկավարների համար, ժողովրդավարությունն ու մարդու իրավունքները չզարգացնելու համար։ Վերլուծաբանի խոսքով ինքը հույս ուներ, որ քառորյա պատերազմից հետո Ադրբեջանը իր իսկ խոսքով 1-2 բլուր վերադարձնելուց հետո կվերականգնի ինքնավստահությունն ու պատրաստ կլինի իրական զիջումների վերաբերյալ բանակցել։ Հայաստանը, սակայն, իր հերթին պետք է նույնպես զիջումների պատրաստ լինի, նշում է Յալովիցը։ Լեռնային Ղարաբաղի շուրջ գտնվող այդ տարածքների վերաբերյալ դուք պետք է որոշում կայացնեք։ Արդյոք ձեր շահերից է բխում այդ տարածքները պահել չնայած ամեն ինչի, թե ժամանակն է այդ տարածքների փոխարեն Ադրբեջանից զիջումներ ստանալ։ Դրան հակառակ, սակայն, ապրիլյան պատերազմն էլ ավելի կողմերին հեռացրեց միմյանցից, իսկ պաշտոնական Բաքուն հայտարարեց Երևանը վերադարձնելու մտադրության մասին։ Հայտարարություն, որը փորձագետներն անհասկանալի են համարում։ Կարնեգիի հաստատության վերլուծաբան Փոլ Ստրոնսկին ասում է. Դա շատ անառողջ հայտարարություն է Ադրբեջանի նախագահի կողմից։ Կարծում եմ, այն ներքին սպառման համար է, սակայն այն Հայաստանին ավելի է համոզում որևէ տարածքներ չվերադարձնել։ Անդրադառնալով Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործում Ռուսաստանի դերին, Ստրոնսկին նշում է, որ չի հավատում, որ Ռուսաստանը կարող է հաջողության հասնել, եթե փորձի Հայաստանի վրա ճնշում գործադրել տարածքներ զիջելու համար։ Ռուսաստանը կարևոր դեր է խաղում այստեղ, սակայն ես չեմ հավատում, որ բոլոր խաղաթղթերը Ռուսաստանի ձեռքում են։ Ժողովրդավարության ազգային հիմնադրամի ներկայացուցիչ Միրեմ Լանսկոյի կարծիքով, ապրիլյան պատերազմը ցույց տվեց հայ հասարակությանը, որ հույսը պետք է դնել միայն սեփական ուժերի վրա, քանի որ Ռուսաստանից որևէ աջակցություն պատերազմի դեպքում չի լինելու։ Հայաստանում մարդիկ ակնկալում էին, որ Ռուսաստանն աջակից կլինի Հայաստանին, ավելին կանի Հայաստանը պաշտպանելու համար, նշում է Լանսկոյը, սակայն երբ դա տեղի չունեցավ, Հայաստանի հասարակությունն ու իշխանությունները սկզբում հիասթափություն ապրեցին, այնուհետև փորձեցին ավելի ամրապնդել արևմուտքի հետ հարաբերությունները, նշում է վերլուծաբանը։ Ռուսաստանը Ղարաբաղյան հակամարտության տարածաշրջանում պատերազմ չի ցանկանում, սակայն բոլորովին այլ հարց է, թե որքանով Ռուսաստանին ձեռնտու խնդրի վերջնական խաղաղ կարգավորումը, ավելացնում է Քեն Յալովիցը։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգներին, ապա այն կարող է դրական դեր խաղալ հակամարտության կարգավորման գործում։ Հիմնական բանը, որը մենք կարող ենք անել եւ հավատացած եմ, որ ռուսները նույնպես կարող են անել, դա պատերազմական գործողությունները կանխելն է։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։